Հորիզոնի ժամը 16-ի թողարկումն է, բարև ձեզ։ Հայաստանի արտաքին գործերի նախարարության նախաձեռնությամբ սեպտեմբերի 9-ից 11-ը Հայաստանում կանցկացվի Երևան երկխոսություն համաժողովը։ Համաժողովին ընդառաջ ուղերձեղել արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Մենք այս պահին պատմական հանգրվանում ենք ավելի խաղաղ, ապահով և բարեկեցիկ ապագայի ճիշտ ընտրություն կատարելու, ճիշտ ճանապարհով ընթանալու իրական հնարավորությամբ։ Երկխոսությունը և բաց քննարկումները Բաքուում լրացնելու կարևոր նախապայման են և յուրահատուկ միջոց։ Անցկացվելով առաջին անգամ Երևան երկխոսությունը կապահովի կարևոր հարթակ հնչեցնելու թիրախային հարցեր, տարբերվող կարծիքներ ու համադրվող պատասխաններ որոնելու կայուն լուծումներ։ Այդ նպատակով մենք հրավիրել ենք դիվանագիտության, քաղաքականության, գործարար, գիտության և մշակույթի ոլորտի առաջնորդների և փորձագետների ավելի քան 80 երկրներից և կազմակերպություններից։ Մենք սպասում ենք բոլորի ակտիվ մասնակցությանը և ներդրումին, նպատակ ունենալով հասցեագրել մերօրյա հրատապ խնդիրները, ապագան կառուցելով այսօր, ասել է նախարարը իր ուղերձում։ Վերահաստատում ենք մեր լիարժեք աջակցությունը Երևանին հրադադարի ռեժիմի խախտման դեպքերի հետաքննության երկկողմ մեխանիզմ ստեղծելու հարցում։ Այս մասին X-ի իր միկրոբլոգում գրել է Հարավային Կովկասում Եվրամիության ներկայացուցիչ Տոյվո Կլարը։ Հիշեցնենք, որ նախորդին Ադրբեջանը կրկին ապատեղեկատվություն էր տարածել, պնդելով, թե իբր օգոստոսի 16-ին ժամը 3:20-ի սահմաններում Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել սահմանագոտու արևմտյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղությամբ։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը հերքելով այդ տեղեկատվությունը միաժամանակ հիշեցրել էր, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմը Ադրբեջանի նախագահի աշխատակազմին դիվանագիտական խողովակներով առաջարկել է ստեղծել հրադադարի ռեժիմի խախտման դեպքերի հետաքննության երկկողմ մեխանիզմ։ Վաշինգտոնը պատրաստ է աշխատել Երևանի և Բաքվի հետ ցանկացած ձևաչափով, որին կհամաձայնեն բոլոր կողմերը, որտեղ վերջիններս կարող են առաջընթաց գրանցել, հայտարարել է Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը ի պատասխան Ամերիկայի ձայնի հարցմանը կապված ԵԱՀԿ Մինսկի խմբի ձևաչափի ապագայի և դրա շուրջ ամերիկյան կողմի դիրքորոշման հետ։ Պետքարտուղարությունից մասնավորապես ընդգծել են Միացյալ Նահանգների կառավարությունը աջակցում է Հայաստանի և Ադրբեջանի ջանքերին հասնելու կայուն և արժանապատիվ խաղաղության համաձայնագրին։ Մենք պատրաստ ենք աշխատել երկու կողմի հետ ցանկացած ձևաչափով, որի շուրջ կողմերը կարող են գալ համաձայնության և որտեղ կարող են գրանցել առաջընթաց, հայտնել են Միացյալ Նահանգների պետքարտուղարությունից։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը պետական այցով օգոստոսի 18-ից 19-ը կլինի Ադրբեջանում։ Այդ մասին հայտնել են Կրեմլից։ Բանակցությունների ընթացքում կքննարկվեն ռուս-ադրբեջանական ռազմավարական գործընկերության ու դաշնակցային հարաբերությունների հետագա զարգացման հարցեր, ինչպես նաև միջազգային ու տարածաշրջանային հրատապ խնդիրներ։ Այսի արդյունքների հիման վրա նախատեսվում է ընդունել պետությունների ղեկավարների համատեղ հայտարարությունը ստորագրել միջկառավարական ու այլ փաստաթղթեր, ասված է Կրեմլի հաղորդագրության մեջ։ Նյու Յորքի քաղաքապետ Էրիկ Ադամսը դատարան ներկայանալու ծանոցագիր է ստացել։ Պատճառը Ադրբեջանի և Թուրքիայի հետ կապված կոռուպցիոն գործարքներն են, որոնցում կասկածվում է քաղաքապետը։ Թեմայի շուրջ զրուցել ենք Արտյոմ Երկանյանի հետ, ներկայացնենք զրույցը, այն հասանելի է նաև մեր կայքում։ Արտյոմ, ինչ գործարքների մասն է խոսքը։ Դե հիշեցնեմ, վաղուց արդեն ապացուցված են Ադրբեջանի կողմից եվրոպացի պետական ու քաղաքական գործիչների կաշառման փաստերը։ Ինչ վերաբերում է ամերիկյան պետական գործիչների, ապա այդպիսի փաստերը ավելի քիչ էին եւ այժմ արդեն հնչեղ սկանդալային պատմություն է դարձել հետաքննությունը, որը կապված է Նյու Յորքի քաղաքապետ Էրիկ Ադամսի հետ, որը կասկածվում է Ադրբեջանից անուղակի կաշառքներ ստանալու մեջ եւ իր ընտրարշավի անօրինական ֆինանսավորման մեջ, մասնավորապես Ադրբեջանի կառավարության կողմից անօրինական հանգանակություններ ստանալու մեջ։ Եվ այստեղ այս գործում գլխավոր գործող անձը Էրիկ Ադամսին մեկ մտերիմ թիմակիցն է, որի անունն է Ռենա Աբասովա։ Այդ տիկինը մինչև վերջերս զբաղեցրել է քաղաքապետարանի արարողակարգային բաժնի պետի պաշտոնը, ազգությամբ ադրբեջանցի է, Ադրբեջանի և Միացյալ Նահանգների քաղաքացի է։ Վերջերս նրա տանը խուզարկում է անցկացվել, որից հետո քաղաքապետը նրան նախ արձակուրդ է ուղարկել, այնուհետ պաշտոնից ազատել է։ Եվ այդ կինը եղել է ադրբեջանական և թուրքական լոբիի կարկառուն դեմքերից մեկը։ 2013-ից 18 թվականները նա զբաղեցրել է ամերիկա-ադրբեջանական խորհուրդ կոչվող կազմակերպության տարածաշրջանային տնօրենի պաշտոնը։ Այդ լոբիստական կազմակերպությունը անձամբ Իլհամ
Ալիևի հանձնարարությամբ ստեղծել է Ադրբեջանի տրանսպորտի այն ժամանակվա նախարար Զիա Մամեդովի որդի խոշոր գործարար Անար Մամեդովը եւ նպատակն էր ստեղծել հակակշիռ հայկական լոբիստական կազմակերպությունների։ Այսպիսով հավանաբար Ամբաստանյալի այդ աթոռին շուտով կհայտնվի Միացյալ Նահանգներում ադրբեջանական լոբիի առաջնորդներից մեկը։ Այդ կինը 2016 թվականին նշանակվել էր Էրիկ Ադամսի խորհրդականը, դեռևս այն ժամանակ, երբ նա Բրուքլինի շրջանի քաղաքապետն էր, այնուհետ նշանակվեց խորհրդական եւ արդեն բաժնի տնորեն քաղաքապետարանում։ New York Times պարբերականի տեղեկությունների համաձայն Ռենա Աբասովան համագործակցում է հետաքննության հետ, այսինքն որոշ դեպքերում խոստովանական ցուցմունքներ է տալիս եւ հավանաբար խոսքը գնում է ինչ որ գործարքի մասին, որի արդյունքում հնարավոր է Էրիկ Ադամսը մաքուր դուրս գա, եթե Ռենան ողջ պատասխանատվությունը, ողջ մեղքը վերցնի իր վրա։ Հավանաբար ինչ որ այդպիսի ստվերային գործարքներ ստեղծելու կնքելու մասին է այժմ խոս գնում, բայց հետաքննությունը շարունակվում է եւ նոր անակնկալներ կարող են լինել։ Արդյոք ինչ է կապում Ադամսին Ադրբեջանի հետ։ Ադամսը վաղուց է զարգացնում Ադրբեջանի հետ եւ իր անձնական եւ իր պաշտոնական կապերը։ Այդ երկիրը նա այցելել է առնվազն երկու անգամ, 2012-ին եւ 16-ին, համենայն դեպս այդ երկու այցելությունների մասին հաստատող փաստեր կան։ 2021-ին New York Daily News պարբերականը հոդված էր գրել, որի վերնագիրը շատ խոսուն է։ Էրիկ Ադամսը համաձայնվում է այցելել երկրներ, որոնք հայտնի են որպես կոռուպցիոն պետություններ։ Ադրբեջանական լոբբին բազմիցս գումարներ է նրան նվիրաբերել նրա ընտրական շտաբի համար եւ մասնավորապես 21 թվականի նրա ընտրարշավին խոշոր գումարներ է հանգանակել Brooklyn Baku Friendship Association կոչվող ադրբեջանական կազմակերպությունը եւ նաեւ հետաքրքիր է, որ իր ընտրողների հետ հանդիպումների մի մասը քաղաքապետի թեկնածուն անց է կացրել Նյու Յորքի ադրբեջանական ռեստորաններում Baku Palace եւ Alibaba ռեստորաններում։ Հարցատրույցներից մեկում Էրիկ Ադամսը ասել էր, մեջբերեմ նրա խոսքերը բառացիորեն. Ես սիրում եմ Ադրբեջանը եւ ադրբեջանցիներին եւ միշտ օգնել եմ ադրբեջանցիներին Նյու Յորքում։ Իսկ մեկ այլ հարցազրույցներից մեկում կես կատակ, կես լուրջ ասել է. Երբ ես թոշակի դուրս գամ, մտադիր եմ բնակություն հաստատել Բաքվում։ Ես հույս ունեմ կամ չեմ բացառում, որ շատ շուտով նման հնարավորություն քաղաքապետը կունենա, քանի որ եթե հաստատվի նրա դեմ այդ մեղադրանքների գոնե կեսը, նա առնվազն ստիպված կլինի ժամանակից շուտ հրաժարվել պաշտոնից եւ դառնալ կամ գործազուր կամ թոշակառու։ Իսկ ինչ է նրան կապում Թուրքիայի հետ։ Թուրքիայի հետ նրա կապերը էլ ավելի ակտիվ են, նա մի անգամ ասել է, որ Նյու Յորքի պատմության մեջ միակ քաղաքապետն է, ով 8 անգամ այցելել է Թուրքիա։ Ընդ որում այդ 8 անգամներից մեկը հենց ընդրարշավի ժամանակ է եղել։ Դեռևս այն շրջանում, երբ նա Բրուքլինի շրջանի քաղաքապետն էր, նա մասնակցել է Թուրքիայի նվիրված կամ Թուրքիայի հետ առնչություն ունեցող 80 միջոցառումների, մեր ամերիկացի լրագրողներ, գործընկեր լրագրողներն են հաշվել։ Եվ նաև հայտնի է որպես Turkish Airlines ավիաընկերության լոբիստ, համենայն դեպս նա ցանկացած առիթը օգտագործում է այդ ընկերությունը գովաբանելու համար։ Մի անգամ ասել է, որ դա այդքան լավ ավիաընկերություն է, որ նա այդ ընկերության ծառայություններից օգտվում է անգամ այլ երկրներ, օրինակ Հնդկաստան մեկնելու համար։ Պարզ է, որ դա այսպես գեղեցիկ աչքերի համար չի արվում, հա, թեև կաշառքի փաստը ապացուցված չէ, բայց ամերիկացի լրագրողները հաստատել են, որ երբ նա օգտվում է այդ ընկերության ծառայություններից, անվճար ստանում է սպասարկման դասը բարձրացնելու ծառայությունից, թեև այդ ծառայությունից օրինական օգտվելու իրավունք ունի։ Ինչևէ, այս սկանդալային պատմությունը այժմ նոր երանգներ է ստանում, մանավանդ հաշվի առնելով, որ կոռուպցիոն սկանդալ է նաև հայկական լոբիի գործընկեր Բոբ Մենենդեսի շուրջ, ադրբեջանական եւ թուրքական լրատվամիջոցները փորձում են ել ավելի հնչեղ դարձնել այդ պատմությունը, այն դեպքում, երբ իրենք են կապված ել ավելի հնչեղ կոռուպցիոն պատմության հետ։ Շնորհակալություն Արտյոմ։ Մի
Միացյալ Նահանգների նախագահը հայտարարել է, որ լավատեսորեն է տրամադրված Գազայի հատվածում գրագի դադարեցման մասին բանակցությունների արդյունքների հարցում։ Ջո Բայդենը լրագրողներին ասել է, որ մնացել է մի քանի հարց, որոնք պետք է համաձայնեցվեն։ Ավելի վաղ Սպիտակ տան ղեկավարը հայտարարել էր, որ Գազայի հատվածում հրադադարի և պատանդների փոխանակման շուրջ Դոհայի բանակցություններին կողմերը լուծել են մնացած տարաձայնությունները և գործարքը այժմ պատրաստ է ստորագրման։ Նա նաև տեղեկացրել էր, որ Միացյալ Նահանգների և գործընկեր երկրների ներկայացուցիչները մինչև հաջորդ շաբաթվա վերջ կհանդիպեն Եգիպտոսի մայրաքաղաք Կահիրեում մեկընդմիշտ ձեռք բերված համաձայնությունը վերջնական տեսքի բերելու նպատակով։ Իսկ Դոհայում տեղի ունեցած բանակցություններից հետո Միացյալ Նահանգների, Եգիպտոսի և Կատարի պատվիրակությունները հանդես են եկել համատեղ հայտարարությամբ։ Դրանում նշվում է, որ բանակցությունները եղել են լուրջ և կառուցողական, անցել են դրական մթնոլորտում։ Միջնորդները Իսրայելին և Համասին ներկայացրել են առաջարկ, որը կրճատում է բացերը և հիմնված է նախագահ Ջո Բայդենի կողմից սահմանված սկզբունքների և ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 2735 բանաձևի վրա։ Պատրաստի ակադեմիական քաղաքնախագծի մաստեր պլանի փաթեթ այդ մասին հայտնել էր վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր Facebook-յան էջում հրապարակելով գերմանական GMP ընկերության ուղարկած 450 էջանոց փաթեթը։ Այս տարվա հուլիսին էր, որ հանրությանը ներկայացվեց ակադեմիական քաղաքնախագծի գլխավոր հատակագծի վերջնական տարբերակը։ GMP ընկերության ներկայացուցիչը Հայաստանում էր ու անձամբ էր ներկայացնում այն։ Academic City is going to be a 24/7 Ակադեմիական քաղաքը բացի կրթական միջավայրից 24/7 ռեժիմով հասանելի կենտրոն է լինելու ոչ միայն գիտնականների եւ ակադեմիական գործունեություն ծավալող անձանց, այլեւ առհասարակ հասարակության տարբեր շերտերի համար։ Հիմա պատրաստ է այդ նախագծի մաստեր պլանը։ Այն ներկայացրել է վարչապետը Facebook-յան իր էջում տեսանյութ հրապարակելով։ Գերմանական GMP ընկերությունը ուղարկել է ակադեմիական քաղաքի շուրջ 450 էջանոց մաստեր պլանի փաթեթը, որը շատ ֆունդամենտալ գործ է արված, ընդհանուր վերլուծված են, թե քամիները ինչ ուղղությամբ են փչում, որ հարթակից ինչ տեսարան պետք է բացվի և ինչպիսի բուսականություն պետք է լինի, ոչ շերտի բուսականությունը ինչպիսի գործառույթ պետք է իրականացնի։ Մանրամասն վերլուծությունը այդ նախագծի իրականացման հերթական փուլն է, նաև դրա առկայության պայմաններում ուսումնական տարվա մեկնարկին հատակագիծը քննարկման է ներկայացվելու բուհերում։ Մինչ այդ բուհերի որոշ ներկայացուցիչները արդեն որոշակի արտահայտվել են։ Ազգային քաղաքը մենք պետք է դիտենք որպես միջոց, որը անհրաժեշտ է բուհերը եւ գիտական հաստատությունները ուժեղացնելու համար։ Ըստ իս ակադեմիական քաղաքը որոշակի մտահոգությունների հիմք կարա հանդիսանա, զուտ այն նկատառումով, որ մենք պատերազմող երկիր ենք եւ կենտրոնացումը միտեղ որոշակի անվտանգային առումով կարող է վտանգներ պարունակել, բայց ընդհանուր առմամբ գաղափարը խաղաղ երկրի համար կարծում եմ դրական։ Կարող է այսպես ստացվի, որ որոշ շենք շինություններ, ֆիզիկական տարածքներ այստեղ մնան, ընդվայնման տեսանկյունից գնան ուրիշ տեղ, սա նորմալ գործընթաց է։ Որքանով է իրատեսական ծրագրի իրագործում է և ինչ ռիսկեր ու հնարավորություններ կան։ Մասնագիտական քննարկման շրջանակում հարցերի լայն շրջանակի անդրադարձ է եղել Շանթի հեռանկար բանավեճ ծրագրի շրջանակում։ Ես ընդհանրապես շատ դրական եմ նայում այդ գաղափարին, որ վերջապես պետությունը ոնց որ մեծ մասշտաբի ներդրումա պատրաստ անել գիտակրթական համակարգի մեջ։ Իհարկե լավ գաղափար է որոշ բուհեր Երևանից դուրս բերելը, օրինակ ագրարային համասարանը, տեխնոլոգիական բուհերը, բայց այն ինչ հիմա արվում է, ես կկոչեի բարձագույն կրթության և գիտության գետոյացում։ Դրա համար կրթության մասնագետն առաջարկում է սահմանափակվել միայն որոշ կլաստերներ Երևանից դուրս բերելով։ Կարելի օրինակ ագրարային և տեխնոլոգիական կլաստերի այդ համասարանները տանել 17 թաղամաս և այդքանով հարցը փակել, մնացած բուհերի պարագայում ստեղծել կառավարման այնպիսի մոդել, որ իրենք մնան որպես բուհեր, բայց օրինակ, ասենք, չգիտեմ, հայոց լեզվի ամբիոն չլինի բոլոր բուհերում, հա, լինի, ասենք, օրինակ, ԵՊՀ-ում ինքը սպասարկի։ Ամեն հասարակություն արժի, որ 60 տարին մեկ մի հատ նոր գիտակրթական ենթակառուցվածք պատրաստի էլի ամեն դեպքում, հա, հները կմնան, հա, էլի կարող են սև շենքը, չգիտեմ, ոնց որ Օքսֆորդի ինչ որ հին շենքեր, հա, կարող են մնալ, այդտեղ ինչ որ բան տեղի ունենա, գուցե ավելի ցերեմոնիալ դեր ունենա, քան առօրյա աշխատանքային, հա, ասենք, չգիտեմ, եթե պետք է ռոբոտաշինությամբ զբաղվել, պարտադիր չէ ռոբոտները ապովյան փողոցի վրա աշխատեն, հա, կարելի է իրանց համար ունենալ
հատուկ ինժեներական համասարան 18-րդ թաղամասում։ Դրանով հանդերձ Հրանտ Խաչատրյանն ուշադրություն է հրավիրել կրթական ոլորտի մենեջերների պատրաստելու խնդրին, որոնք ի վիճակի լինեն համակարգ կառավարել։ Ակադեմիական քաղաք նախագծի ամենաթույլ կետը դա իմ կարծիքով, հա, ոչ իր տեղադիրքն է, ոչ գրադարաններն են, ոչ բան, այլ թե ոնց ենք կարողանալու մինչև 29-30 թվականը գտնել կամ ստեղծել այն կարգի մենեջերներ, որոնք կարողանան այդ համակարգը կառավարել։ Այդա ամենալուրջ հարցն է, ու ես շատ կուզեի, որ մենք բոլորս դրա մասին խոսենք։ Սրանք հարցերի մի հատվածն են, որ առաջադրվել են այս ընթացքում։ Նախագծի մինչև իրագործման փուլին անցնելը պլանավորվող քննարկումներում նախատեսվում է ընդգրկել հնարավորին չափ լայն շրջանակների։ Քրիստինե Ալագուլյան, Հորիզոն։ Հայաստանում կապիկի ծաղիկ հիվանդության դեպք չի գրանցվել, իսկ ներթափանցման ու հետագայում տարածման ռիսկը համարվում է ցածր։ Այդ մասին հայտնում են Հայաստանի առողջապահության նախարարությունից։ Իշեցնենք, որ օգոստոսի 14-ին առողջապահության համաշխարհային կազմակերպությունը վերջին 2 տարում արդեն երկրորդ անգամ հայտարարել է հանրային առողջապահության ոլորտում միջազգային նշանակության արտակարգ իրավիճակ, ինչը պայմանավորված է Կոնգոյում և Աֆրիկայի որոշ երկրներում կապիկի ծաղիկ հիվանդության դեպքերի աճով, նաև սեռական ճանապարհով փոխանցվող վիրուսի նոր շրջախմբի տարածմամբ։ Առողջապահության նախարարությունը նաև մանրամասն տեղեկատվություն է տարածել, պարզաբանելով, թե ինչ է կապիկի ծաղիկ ասված հիվանդությունը և որոնք են հիվանդության ախտանշանները։ Այն վիրուսային ծագման հիվանդություն է, որը հիմնականում արձանագրվում է կենտրոնական և արևմտյան Աֆրիկայի որոշ երկրներում։ Վիրուսը փոխանցվում է կամ վարակված կենդանու կծելուց, կամ վայրի կենդանու միսն ու մորթին օգտագործելուց, հազվադեպ մարդու կամ վիրուսով բաղարկված նյութի հետ շփումից։ Վիրուսն օրգանիզմ է թափանցում վնասված մաշկի, շնչառական ուղիների կամ լորձաթաղանթի, աչք, քիթ, բերան, սեռական ուղի միջոցով։ Գաղտնի շրջանը 5-ից 21 օր է։ Ախտանշանները՝ տենդ, սաստիկ, գլխացավ, լիմֆատիկ անգույցների մեծացում, ցավ մեջքի շրջանում, մկանացավ, արտահայտված թուլություն։ Տենդի սկզբից 1-ից 3 օր անց ի հայտ է գալիս ցանավորումը, որը սկսվում է դեմքի շրջանից, ապա տարածվում մարմնի տարբեր հատվածներում։ Հիվանդությունը սովորաբար թեթև է ընթանում, շատերը վերականգնվում են մի քանի շաբաթվա ընթացքում, սակայն որոշ դեպքերում կարող է հանգեցնել բարդությունների և նույնիսկ մահվան։ Մահաբերությունը 0-ից 11%։ Ապացուցվել է, որ նախկինում բնական ծաղիկի դեմ կատարված պատվաստումը 85%-ով արդյունավետ է նաև կապիկի ծաղիկ հիվանդության համար։ Ներկայումս ԱՀԿ-ի կողմից հաստատված երկու պատվաստանյութ օգտագործվում է այս հիվանդության դեմ։ Ինչպես կանխարգել է, լինել իրազեկված, միսը և մսամթերքը ենթարկել բավարար ջերմային մշակման, պահպանել ձեռքերի հիգիենայի կանոնները, բացառել ցանավորում ունեցող անձանց հետ շփումը, Աֆրիկա ճամփորդելիս կամ այնտեղից վերադարձած անձի հետ շփումից հետո մաշկի ցանավորման և այլ ախտանշանների ի հայտ գալու դեպքում անմիջապես դիմել վարակաբանի։ Այսքանը կհանդիպենք ժամը 15-ին։